Hargeli. Հարգելի քաղաքացիներ, հարգելի ընկերներ, ես հենց նոր մուտք արեցի երեք գիշերը ինքնակամ ներկայանալուց հետո ձերբակալված Էմմա Սարգսյանի ձերբակալման դեմ բողոքը, ժամը 5-ին նոր վերադարձել ենք, ես եմ վերադարձել Էմման ցավոք սրտի ձերբակալվածների պահման վայրը ուղեկցվել եւ արագ հասցրեցի առավոտյան կազմել բողոքը, բերել ներկայացնել Աչափնյակի դատարան, այնտեղ որտեղ որ լսվում են բոլոր խալանքի գործերը Երևանում։ Շատերն են ինձ զանգել, շատ զանգեր եմ ստացել, անկեղծ ասած, ամենա առաջին զանգից հետո այս մի քանի ժամը ուղղակի մի կերպ եմ ինձ պահում, որովհետև ինձ զանգարել էր Էմայի դուստրը, 14 տարեկան աղջիկ, որը մեկ էլ հոպ հայտնվել է մեղմ ասած անորոշության մեջ, մայրիկին ձերբակալել են, միայնակ մայրը, միայնակ է խմլանքի իրականացնում, մի քանի ժամով հեռու ազգականների մոտ էր թողել, բայց այնպես պարզվեց, որ մի փոքր ավելի երկար ժամանակ է լինելու, ուղղակի չեմ ուզում փոխանցեմ այդ զգացողություններս, որ առավոտյան զանգարում է հուզված լացող երեխա, եթե հարցնում եմ այրիկից, որտեղ դուրս գալուց իմ հեռախոսահամար դրթողեմ։ Այս գործի մասին ես ոչ մի բան չեմ ասի ինքս, կխնդրեմ բոլորդ, մի հատ բացեք այդ ձայնագրությունը, որ մի քանի օր առաջ իշխանական մամուլում հայտնվեց, մի հատ լսեք եւ տեսնեք, թե ով ինչ է անում, ով է սադրում, ով է ինչ ուզում, ով ինչ դատողություններ է անում եւ արդյունքում ինչ է ստացվում։ Ավելի ակնհայտ բան էստեղ ուղղակի դժվար է պատկերացնել։ Ով է առաջինը խոսում փողի մասին։ Մի հատ նայեք եւ ձեր հետեւությունները կազմեք, թե ինչերի են ունակ այս քաղաքական իշխանությունները մարդկանց շեղելու լրջագույն հանցագործություններից։ Հիշեցնեմ, որ միջին ծառայության համարվող հանցագործության համար մի բան, որը որ դեռ պետք է, այսպես ասենք, հաստատման կարիք ունի եւ ամենևին հաստատված չի եւ հերքում ենք մենք, փաստի արկայությունը, որ դա կարելի է այդպես որակել, ինչպես է այդ ձևակերպումը, նյութապես շահագրգռելու ձևով հավաքներին մասնակից դարձնելը, այսպիսի հանցակազմ է նախատեսել ես վերջերս ԿՊԱ-ականները եւ իրենց համանաց հանցակազմով մարդկանց հաստորեն փորձում են դատել։ Ավետիք Չալաբյանին շատ կոշտ ձևով տնից ձերբակալեցին, հետո մենք գնացինք ինքնակամ ներկայացանք եւ հետո մեզ նույնպես ձերբակալեցին։ Այս պահին այսքանը, կներեք, ավելի շատ բաներ ունեի ասելու, բայց շտապում եմ քնչական կոմիտեի Երևանի վարչություն, քնչական գործողություններ կատարելու, քնչական գործողությունների կատարմանը մասնակից լինելու եւ չգիտեմ, ինչ ասեմ, ասելիք չունեմ այլևս այս հարցով այս պահին, հետո շատ ավելի երկար կխոսեմ։ Հաջողություն։